Անմելիքյան, այս տարի հայրցեղասպանության տարելիցը այլ տրամադրություններով է, հա, հիմա ավելի շատ խոսվում է խաղաղության դարաշրջանի բացման մասին, քան ճանաչման և հատուցման։ Ինչ կասեք այս մասին և ինչ է լինելու հետո։ Ես կասեմ այդ կարգախոսը սուտը, զուրկ է իրավական հողից, որովհետև թշնամին ինքը քեզ պարտադրում է պատերազմը։ Մենք արժանապատիվ պետք է լինենք այս հարցում։ Խաղաղություն բոլորն են ուզում։ Ոչ ոք չի ուզում իր երեխան զոհվի, բայց եթե պետք է հայրենիքի համար, առաջինը ես, պարտավոր եմ։ Շնորհակալ եմ։